Ես տիպում ավելի զգուշ, անես բաներ ավելի լուշ, մեծացում տեկ ուզ ավելի ուշ, մկրատը կդրում ակուշ, մեզ փոխում ուշ, ձեզ սարկում ապուշ, շատ շուրտ է, ծուխը կոխում ասուշ, նյան, բախտին նորմալ ռոյ, եսօր վատարկաշ, աշխարի տեկ արնում բոնշ, կրանքյաշ էր դարավ նարկոշ, ես ծմծավալվում ըստե, ինչը ինձի չի պալոշ, ես լում եմ տեսի ապե, բայս չեմ լում լոքշ, կտեյան դավելի ուշ, հաջող չեմ անում առայժմ, ես դուշտ եմ ինձի պետա մեկ մեկ, սկալ ապե հետ շարժը, հայպում վարում ագանջա, բարձր կրասի ծուխա պրաջան, ինձի վապշե պեջի պարճար վարելու համար տա հաճակ ես, եթե կայնի հերու, ընդեմի տե ապե. Ինչքան ռամ ստեպտան խարպս, նայի սաղ չվրը պարս, ինչքան ռամ ստեպտան խարպս,